Ամեն օր կես ժամ զբոսանք եւ այցելություն մշակութային օջախ մասնագետները վստահեցնում են, այսպես կարող է մարդն ապահովել անհրաժեշտ հանգիստը՝ ուղեղն ազատելով առօրյա հոգսերից։ Այսօր սակայն քչերն են օգտվում այս հնարավորությունից տարբեր պատճառաբանություններով։ Չէ, ամեն օր սուտ կլինի, առիթից առիթ։ Բացառվում է մեր իրականության մեջ։ Թեկուզ մեկ օրով, մեկ ժամով ավելաբնության գիր, քան օրինակ փոշոտ քաղաք ու աղմկոտ փողոցներ։ Հայաստանցիները գերադասում են տարեկան 4 շաբաթի արձակուրդը կազմակերպել ամռանը։ Երկրից դուրս ծովափնյա հանգիստը շատերի համար ամենանախընտրելին է։ Այս տարի սակայն սոցիալական վիճակը ոչ բոլորին է թույլ տալիս հանգիստը կազմակերպել ցանկացածին գոնե փոքրինչ մոտ։ Հայաստանի տարածքում ինչ որ հովտեղ ենք գնում, ցանկալի կլինի, որ արտերկիր էլ գնանք, բայց թե դա կախված է արդեն թե հնարավորություններից, թե ժամանակից։ Ցանկանայիք ավելի ճոխ, այսպես ասած, հանգիստ կազմակերպել, բայց մեր պայմաններում դա հնարավոր չի։ Սոցիալական խնդիրները բավականաչափ մեզ խեղճացնում են, իհարկե, բայց ինչ կասեք, տրամադրվող արձակուրդի հնարավորություններն էլ, եթե արձակուրդ ընդամենը 20 օր է տրվում կամ 24 օր, նայած ինչ բնագավառ է աշխատող է, բնականաբար արձակուրդի տևողությունն էլ այնքան բավարար չի, որպեսզի մարդը կարողանա լիարժեք հանգստանալ թեկուզ տնային պայմաններում։ Հազիվ յոլա են գնում, էլ ինչ հանգստության մասին խոսքը։ Ճիշտ հանգստանալու համար նախ գումար է պետք, քանի որ մեր երկրում այդքան լավ չի մեծ մաս ժողովրդի վիճակը, ըստ դրա, եթե անգամ մի անգամ են գնում, էլի վատ չի։ Խորհրդային տարիներին հանգստի մասին պատկերացումներն ու դրա հնարավորությունները այլ էին, հիշում են ավելի տարեց մեր համակղակացիները։ Որ նախկինում պարտադիր արձակուրդներ էր նշանակված։ Ծնողներս հետ միշտ փոքր ժամանակում էին, հիշում եմ, դուրս են գալի այս կիրճը, այնտեղ հանգստանում էինք ջրի մոտ, փոքր ժամանակ էլ երեխաներին ամեն առավոտյան պարտադիր վերցնում էին, հեծանիվով բան գնում էինք այնտեղ, զբոսնում ենք, մարզանք ենք անում։ Աշխատանքի արդյունավետությունը կախված է նաև հանգստի որակից, ուստի խորհուրդ է տրվում, եթե ֆինանսական հնարավորությունները թույլ չեն տալիս 10 օրյա լիարժեք հանգիստ կազմակերպել, ապա գոնե մի զրկեք ձեզ փոքրիկ հաճույքներից, ինչպես օրինակ կես ժամանոց զբոսանքն է։